Ես անցյալ տեսանյութում խոսեցի այն մասին, որ պլանավորվում է շուտով ընդունել օրենք, որի իման վրա կստեղծվի բոլոր տեսախցիկների վերահսկման պուակ ներքին գործերի նախարարությունում և բոլոր գրեթե տնտեսվարողները պարտավոր կլինեն տեսախցիկներ իրենց աշխին տեղադրել և տրամադրել անմիջական մուտք ոստիկանությանը. Տեսանյութը բավական շատ մարդ նայեց, ու այդ լավ է, որովհետև մինչև այդ մի երկու ամիս առաջ սրա մասին խոսում էին, ինձ առանձնապես աղմուկ չեղավ. Բայց այսօր ուզում եմ շարունակել այդ նախորդ տեսանյութի այստեղ ներքև վերև կտեղադրեմ, բայց այստեղ հարցը նրանում է, որ իրականում մարդիկ պետք է լավ պատկերացնեն, թե պետությունը ինչ վերահսկողական համակարգեր ունի և որտեղ են հնարավոր չարաշահումները։ Տեսեք, առաջին կարևոր բանը, պետությունը միշտ փորձելու է վերահսկել, դա պետության ֆունկցիան, որտեղ պետության ֆունկցիան անվտանգությունն է, բայց մյուս կողմից պետությունը միշտ փորձելու է չարաշահել։ Նորնև եթե իշխանությունը ձեռքում տա, միշտ մտածում ես, որ քիչ է։ Ինչով են տարբերվում դեմոկրատիկ, ժողովրդավարական, ոնց ուզում եք անունենք, լավ երկրները, վատ, թե բռնապետական և այլն երկրներից, նրանով, որ մի բևեռի ձեռքում է գտնվում իշխանությունը միայն, այսինքն իշխանության ձեռքում է միայն իշխանությունը։ Այն երկրները, որտեղ ժողովուրդը ձայն ունի, այդտեղ փորձում են ոնց որ ասած բալանսավորել, այսինքն պետությունը միշտ փորձում է վերահսկել, ժողովուրդը, քաղաքացիական հասարակությունը, ակտիվիստները, այսինքն աշխուժակները, դժգոհները, մուննաչիները եւ այլն եւ այլն, այդ բոլորը փորձում են հակառակ լևերը պահել, այսինքն հնարավորինս այնպես անել, որպեսզի պետությունը ամենից չվերահսկի։ Այդ հակառակ բևեռում կան ոնց որ պետության դեպքում կարող է խիստ բևեռ լինի բռնապետական, այս կողմն էլ կարող է անարխիստական բևեռ լինի։ Հիմա չեմ ասում այսպես ծայրահեղությունների մեջ մտնենք, բայց պարզ է, որ ամենից չի կարելի պետության ձեռքը տալ ու քնել փափուկ բարձին այն բանով, որ գողերին, ավազակներին են բռնելու, ես բան չունեմ թաքցնելու, բան չունեք թաքցնելու, ձեր տեղաշորի վրա մի հատ կամերա դերեք, լայվ մտեք, բոլորս տեսնենք ինչ չունեք թաքցնելու։ Դա աշխարհի ամենաանիմաստ բացատրությունը, թե ինչու պետք է պետությունը մեզ ամեն օր վերահսկի, չկա դենց բան։ Եթե դուք մտածում եք դենց, դուք օրերից մի օր կհայտնվեք վատ տեղ, որովհետև կպարզվի, որ այն, որ դուք ուղղակի շնչում եք կամ մտածում եք հեռը տնից տեղից, արդեն վտանգավոր է ինչ-որ շրջանակների համար։ Այնպես որ եկեք մի հատ տրամաբանական ճանապարհով գնանք և հասկանանք, ինչ լծակներ այսօր ունի պետությունը։ Առաջինը դա այն է, որ մենք ունենք տարբեր ծառայություններ, որոնք ունեն հնարավորություն օպերատիվ հետախուզական գործողություններ կատարել, այսինքն բացի ամենից իրականացնել գործողություններ գաղտնիության շվարշի տակ, այսինքն ինչ-որ չափով անվերահսկելի են, որոնք են դրանք, այսօր դրանք քիչ չեն արդեն, որովհետև նոր մարմիններ են առաջացել մի քանի վերջին տարիների ընթացքում, մի մասը պոկվել են ԱԱՀ-ից և այսօր կա ներքին գործերի նախարարությունը, որի մեջ ոստիկանությունն է մտած, դա նաև ռազմական ոստիկանությունը, որը նույնպես նմանատիպ ֆունկցիաներ ունի, դա բնականաբար ԱԱՀ-ն է։ Կարևոր բան, հարկայինը և մաքսայինը նույնպես այսօր հատուկ ծառայությունների ֆունկցիա ունեն։ Քրեակատարողական հիմնարկները իրենք էլ ինչ-որ չափով դա ունեն, պարզապես իրենց ներսում միայն։ Հակակոռուպցիոն կոմիտեն չմոռանանք, և նորաստեղծ արտաքին հետախուզության ծառայությունը, որ ես հիմա չեմ դիտարկի, որտեղ իր ֆունկցիաները Հայաստանից դուրս են և մեզ հետաքրքիր չեն,
Եվ մեկ էլ պետական պահպանության ծառայությունը, որը դեռ այդքան էլ հասկանալի չի, ինչքան ինքնուրույնություն ունի, օրինակ ամենում դա secret service-ն է, որը պաշտպանում է ես Բայդենին, Թրամփին եւ այլն եւ այլն։ Մեր մոտ դա նոր առանջատվել ոնց որ ասած աղացից, դեռ անհասկանալի է, որքանով ինքնուրույն խորացված մարմին է, բայց դեռ մի կողմ ենք ելի։ Եվ այսպես նրան նշված մարմիններից ունեն հնարավորություն իրականացնել գաղտնալսումներ։ Մարդիկ գաղտնալսում ասելով հասկանում են սովորաբար հեռախոսած զանգերը, բայց հիմա դա շատ ավելի լայն բանունի դիտարկում և օպերատիվ հետախուզական օրենքի 26-րդ հոդվածի հիմա վրա դրատակ կընդգրում է նաև համացանցային հաղորդակցությունը, համացանցային հեռախոսային հաղորդակցությունը, այսինքն մեսենջերների գրածները, էլեկտրոնային փոստը և սրա կարևոր մի կետ, որ այս հոդվածով նախատեսված է օպերատիվ հետախուզական միջոցառումները իրականացնելիս հեռահաղորդակցության կազմակերպությունները պարտավոր են ըստ օրենքի իրավասու մարմիններին, այսինքն այս բոլոր ցանկով դերմասներին, պահանջվող դրամադրել տեխնիկական համակարգեր և ստեղծել օպերատիվ հետախուզական միջոցառման իրականացման համար անհրաժեշտ պայմանները։ Թարգմանում եմ քուչուչերենից հայերեն, այսինքն ինտերնետ պրովայդերները, մոբայլ օպերատորները, բջջային օպերատորները պետք է տեխնիկական ապահովեն, որպեսզի ձեզ, եթե դուք այս օպերատիվ հետախուզական գործողությունների տակ են ընկել, են ոչինչ թաքցնել չուզենալով, կարողանան հետևել նաև ինտերնետում։ Մենք գիտենք, որ Հայաստանում ինչ-որ մարդկանց դեմ, օրինակ, հատուկ ծառայությունները կիրառում են հատուկ վիրուսներ։ Երևի լսել եք, որ կա Pegasus, որը Ադրբեջանն է վարակում, տարբեր պաշտոնյաների, ոչ պաշտոնյաների, լրագրողների եւ այլն, բայց նաեւ կա Predator վիրուս, որը էլի հետքերով հիմա նաեւ կապված է Իսրայելի հետ, չնայած սկզբից այնտեղ մեծ կոնսորցիում այն հիմա չխորանամ, մակեդոնական ֆիրմայի մեջ մտած Predator-ը նույնպես վիրուս է, Pegasus-ի նման, եւ ըստ ոչ մեզ, ոչ ինչ-որ Հայաստանից ներսի, ըստ Meta-ի հետաքննության, որ իրականացվել է Microsoft-ի հետ և Google-ի հետաքննության, Հայաստանի հատուկ ծառայությունները վարակում են Predator-ով նաև մարդկանց, որոնք ամենայն հավանականությամբ ոչ մի ինչ-որ քրեական գործի տակ չեն գտնվում, խոսքը գնում է մամուլի հետ կապված կամ հասարակական ինչ-որ գործիչների մասին։ Սա ֆիքսենք, որ գաղտնալսումների համար կիրառվում է վիրուս, որ ինչ-որ դեպքերում կիրառվում է օրինական ձևով, բայց միջազգային մեծ կորպորացիաները մեծ կասկածներ ունեն, որ կիրառումը իրականացվում է նաև ապօրինի կամ անհամաչափ, ոնց ուզում եք անվանեք, այսինքն վարակում են և լսում, հետևում են մարդկանց, որոնց չպետք է դա անեին։ Ուրեմն սա մի կարևոր բան։ Ինչը նշանակում է, որ եթե գաղտնալսում ասելով մենք նկատի ունենք, որ բջջային զանգն են լսում, ապա եթե ձեր հեռախոսը վարակել են Predator-ով, ապա կարող են մեսենջերների գրածները, զանգածները լսեն, ձեր տեղը իմանան, կամերան միացնեն, միկրոֆոնը միացնեն, մե հրաշալի գործիք են, որում ինքը վարակում է ոչ միայն հեռախոս, այլև համակարգիչ։ Մյուսը, որ կարևոր է իմանալ, էլի բավականին լուր ցավոք սրտի վիճակում մարդին հաստացի նոր օրենքով արկայինը ստացավ մուտք մեր բանկային, բոլորիս բանկային հաշիվներին։ Սա արվում է ընդհանուր բանի շրջանակներում, որ գիտեք, որ մյուս տարվանից արդեն բոլորը պետք է
հարկային հաշվետվություն հասնեն, դա նրա համար է, որ հարկայինը կարողանա համեմատել ներկայացվածը իրական շարժի հետ, տրամաբանական բանկա մեջը, բայց հիմա փաստացի այսպես է, որ հարկայինը կարող է իմանալ ինչքան գումար ունեք հաշվին, տարվա սկզբին և ավարտին, ինչքան մուտք է եղել ու ելքակ ելք, և նաև ավելի մանրամասն տվյալ կարող է պահանջել, երբ որ ինչ-որ հարցեր իրանց մոտ առաջանա։ Տեսեք, իրական կամայական բան, երբ որ ասվում է, որ օրինակ պետք է գաղտնի լսեն, պարզ է, որ ինչ-որ դեպքերում շատ կարևոր է, ինչ-որ հանցագործներ, ահաբեկիչներ, մանկապիղծներ և այլ, ինչ-որ դեպքերում կարևոր է, որ կարողանան հեռախոսը վարակեն պրեդիտորով կամ ուրիշ վիրուսով, պարզ է, որ հարկայինին կարևոր է, եթե այնտեղ ստուգումների հարց կա, ստանալ տվյալներ, բայց մենք էլի գալիս ենք կարևորագույն խնդրին, տեսեք, առաջի կարևոր հանգամանքը, օրինակ այս հարկայինի օրենքը ընդունվելա, ձենձուն չի եղել, այսինքն հասարակությունը լուր ընդունելը մեծ մասը տեղյակել չի եղել, ես ես ավաստիացնում, որ ինչ-որ երկրներ կան, որ կարող մի 500,000 մարդ փողոց դուրս գար, պահանջեր, ինչ-որ մի երկում կարող պահանջեին, որ դա չլինի, մյուս երկում կարող պահանջեին շատ տրամաբանական բան, որպիսի երաշխիքներ տրվեին, որ այդ բանկային տվյալների մուտքը չի օգտագործվի մարդկանց դեմ ապօրինի ձևով, այսինքն որպիսի չվերահսկեն մարդկանց, որոնք դուր չեն գալիս, օրինակ, իշխանությունների, մեկ, այդ մի տարբերակն է, երկրորդ տարբերակ, երբ որ մարդը, օրինակ, կոռուպցիոն ձևով, ինչ-որ մի անբարեխիղճ ոստիկանացի աշխատող է գտնում, մենակ չասեք, որ տենց չեն լինում տենց մարդիկ, և ուղղակի փողով խնդրում է, որ հետևեն մարդուն մանրամասն իմանան ինչը ոնց է, որտեվ ես բազար մի պատճառով մրցակից է տնտեսական, սիրացնա, սիրացի, սիրացնա, սիրացի քրոջ հորողբոր սիրացնա, բազար մի Հայաստանում իրեք կոլումբիական սերիալներից բետար բաներ են, այսինքն առաջին մտահոգիչը այն է, որ դուք արգելի արինակիցներ, այսինքն ձեր մեծամասնությունը այս ամեն ինչը ընդունվում է, գնում է, ասում է, չեք էլ նկատում, կամ նկատում եք, ասում եք, ահ, ես մեկ հատ հարցնելու բան չունեմ, երկրորդ մտահոգիչ բանը այն է, որ մեր ընդդիմությունը ինչով ասես զբաղված է, բացի կոնկրետ ռեալ պրոբլեմատիկ խնդիրներով, որ օրինակ մի քանի ամիս առաջ ընդունվել է բանկային այս վերահսկողությունը, չեմ լսել ինչ-որ աղմուկ, գորգռոս, ճճճոտ, կռիվ սրա շուրջ ազգային ժողովում, ես այս աղջիկներին ընդունվելու էլի չեմ տեսել ինչ-որ դուրդմփոց, կռիվ եւ այլն, եւ երրորդը կամ երրորդը նայած ինչ ացի եք, այնա, որ էլի գալիսինք նա, որ չկա հանրային վերահսկողության մեխանիզմ, այսինքն մենք ես գործիքակազմը տալիս ենք պետությանը, ասում եք օգտվեք, վայելեք, հետևեք քխ մարդկանց, մենք թանկցնելու բան չունենք, բայց չենք ստեղծում հանրային վերահսկողության մեխանիզմ, որը կապահովի այնպիսի իրավիճակ, որ եթե չարաշահում լինի, մենք դրա մասին իմանանք, որ տոտալ չարաշահումներ լինեն, մենք դրա մասին իմանանք, փոքր չարաշահումներ լինեն, մենք դրա մասին իմանանք, իսկ մենք չենք իմանա, որովհետև հազարը մի ձև է հնարավոր չարաշահումներ անել այս վերահսկողական համակարգերի, օրինակ ուղղակի տվյալները հավաքել ու ոչ բան չասել ինչ-որ մեկին, հիմա ասեք, ո՞նց կարա դա այս բանը, լավ, քրեական գործ բացել, իբր լուրջ մի հատ թեմա է, բոլորին հետևել մի 20 հոգու, հետո ասել, ո՞ չէ, պարզվեց նորմալ մարդիկ էին, մի 3 տարի իրանց հետևեցինք, սաղը նկարեցինք, լսեցինք, փողերը հաշվեցինք, բայց պարզվեց հիանալի անձնավորություններ, պայծառ անհատականություններ, թող գնան ֆրֆրան, կամ ռեալ քրեական գործը, մեկին մտցնում են մեջը, ասում են, խայ տառակ մի հատ դեմք է, ամենայն հավանականությամբ սրանց հետ կապ ունի, կա հետևել, հետևում են, ասում են, պարզվեց բաց կապ չունի, բայց մի 3 տարի իրա տվյալները հավաքագրել են, նորից գալիս են նրան, որ
չկա հանրային վերահսկողության մեխանիզմ, ոնց կարողանա լինել վերադառնալով նախորդ կետին, հնդիմությունը նախաձեռնումա ստեղծել հանձնաժողով, որտեվ իշխանությունը չի անելու, որտեվ իրանց չի դզում, դա իրանց հարմար է, սենց պասիվ ժողովուրդ, պասիվ հնդիմություն, ինչ ուզում անում են, տես չպետք կարինի, պետք կարինի օրինակ գուն է, տենց մի հատ ԱԺ հանձնաժողով, հնդիմության ներկայացմամբ, ընդ որում կարելի է պահանջել, որպեսզի հնդիմությունը լինի ավելի մեծ տոկոսով, կեսը լինի հնդիմադիր, պլյուս լինեն փորձագետներ, ընդ որում այդ փորձագետների կեսին բերեն այդ նույն հնդիմադիրները, որ համոզված լինեն, որ իրանց չեն խաբում, որտեղ լիքը տեխնիկական բաներով կարող է այսինքն ֆրցնել ու խաբել, որպեսզի այս ամեն ինչին հետևեն, որպեսզի մենք վստահենք մեր պետական կառույցների գործունեությանը, որը ուղղված է անվտանգության ամրապնդմանը, հակառակ դեպքում բացարձակ ոչ մի վստահություն չի կարող լինել, որովհետև ազնիվ պիոներականի վրա, դեմ մամայիս արևի վրա չի կարող հիմնվել վստահությունը։ Շարունակենք։